Կնոջ աչքերի փայլը խամրում է ճիշտ այնտեղ, որտեղ սկսվում է դեմքի մաշկի հոգնածությունն ու թոշնածությունը։ Ու որպեսզի մեր մաշկը ևս փայլի, մենք պետք է հոգ տանենք նրա մասին։ Ողջույն, ուրախ եմ, որ կրկին հանդիպում ենք։ Եվ ինչպես խոստացել էի մեր նախորդ հանդիպման վերջին հատվածում, այսօր միասին պատրաստելու ենք վարդի թերթիկներով և նռան ծաղիկներով մաշկը մաքրող, հարթեցնող և բնականաբար դեմքի վրայից հոգնածության հետքերը ջնջող սկրաբ դիմակ։ Ովքեր առաջին անգամ են միացել մեր YouTube-յան ալիքին, առաջարկում եմ հենց այս պահին բաժանորդագրվել, որպեսզի առաջիկայում ևս հանդիպման առիթներ շատ ունենանք։ Իսկ հիմա ճիշտ ժամանակն է անցնելու մեր սկրաբ դիմակի պատրաստմանը։ Եվ այսպես, մեզ անհրաժեշտ է բրնձի փոշի, վարսակի փաթիլներ, ազնվամորու փոշի, ի դեպ բլբլուկի ազնվամորու փոշի, նռան ծաղիկներ, վաղենակի ծաղիկներ, նույն ինքը կալենդուլա և վարդի թերթիկներ։ Նույն այն վարդի թերթիկներից, որոնցով մեր տատիկներն ու մայրիկները մուրաբա կամ թեյ են պատրաստում։ Հենց սկզբից ասեմ, որ թվարկված բաղադրիչներից, որոնք որ ձեր խոհանոցում չեք գտնի, կարող եք ձեռք բերել առաջին իսկ հանդիպած դեղատենից։ Մենք չենք խախտում մեր ավանդույթն ու պատրաստում ենք բնական և արդյունավետ միջոցներ ձեռքի տակ եղած պարզ միջոցներով։ Նշված բոլոր բաղադրիչները լցնում ենք մեկ տարայի մեջ և փորձում ենք հնարավորինս մարացնել։ Այ այսպիսի փոշի ենք ստանում արդյունքում, գունեղ և որ շատ կարևոր է, բավականաչափ լավ բուրող, ինչն արդյունքում խնամելու է մեր մաշկը և մեր դեմքի վրայից ջնջելու է հոգնածության բոլոր հետքերը։ Ասեմ, որ այս փոշին ստանալու համար կարելի է կիրառել մարացման շատ տարբեր եղանակներ։ Օրինակ, իմ դեպքում ես խառնելով բաղադրիչները պարզապես աղացել եմ։ Ասեմ, որ այս շատ լավ բուրող և շատ արդյունավետ բրնձավարսակա ծաղկափոշին պետք է պահել մութ և զով վայրում։ Հանգիստ կարող եք պահել մինչև 3 ամիս, օգտագործել և վայելել արդյունքը։ Հիմա խոսենք օգտագործման մասին։ Կարող եք պարզապես մի քիչ լցնել ձեր ձեռքի մեջ, ավելացնել ջուր, խառնել, քսել դեմքին, օղակաձև մերսող շարժումներով փորձել հեռացնել մաշկի մահացած բջիջները, կամ կարող եք հավասար չափաբաժնով, օրինակ 1 թեյ գտալ լցնել այս փոշուց, ավելացնել 1 թեյ գտալ որևէ յուղ, այս դեպքում ծիրանի կտի յուղ, ավելացնել նաև 3-ից 5 կաթիլ վիտամին Է, խառնել, քսել դեմքին, օղակաձև մերսող շարժումներով մերսել ուղիղ 1 րոպե, դրանից հետո սպասել 7-ից 10 րոպե, այնուհետև գոլ ջրով լվացվել։ Ասեմ, որ այս արդյունավետ գործընթացը կարող եք դարձնել բարի ավանդույթ և կրկնել շաբաթը 1-ից 2 անգամ։ Ու այդ ժամանակ ձեր մաշկի մահացած բջիջները, շպարի մնացորդները, փոշին չեն կուտակվի ձեր դեմքին ու չեն վերածվի հոգնածության։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը ու դեռ չեք հասցրել բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ապա առաջարկում եմ դա անել հենց հիմա։ Հաջորդ անգամ խոսելու ենք դեմքի արդյունավետ մերսումից ու մասնավորապես անդրադառնալու ենք հակատարիքային, ձգող և երիտասարդացնող մերսմանը։ Առողջ եղեք, լավ մնացեք, կհանդիպենք շատ շուտով։